Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ։ Ես այսօր ձեզ համար օրվա քարտը կհանեմ, տեսնենք օրվա փոփոխությունը, էներգիաները և տեսնում եք։ Լուսինն է, որը որ խոսում է անորոշությունների մասին, պրիլիվ ատլիվների մասին, մեկ ձեր տրամադրությունը կարող է լավ լինել, մեկ վատ լինել, ուշադրություն դարձրեք այսօր նշաններին։ Հա, հնարավոր է դուք ինչ-որ գաղտնիքներ բացահայտեք, այստեղ ձեր ինտուիցիան է խոսում, հնարավոր չէ, որ ինչ-որ բան դուք մտածում եք, ձեր սիրտը վկայում է, դա կարող է չլինել, ոչ, այստեղ հենց այնպես ինտուիցիան մարդու, հա, չի ասում, որ ինչ-որ բան այն չէ։ Հնարավոր է ակտիվանան ձեր թշնամիները, որոնք գործում են ձեր մեջքի ետևում։ Իմ խորհուրդը ձեզ, եթե կապը ձեր մայրիկի հետ լավ չէ, իմ խորհուրդը ձեզ, կապը լավացրեք, ձեր պլաններից ոչ մեկի հետ մի խոսեք և եթե ցանկանում եք լինեք հաջողակ, բերաններդ փակ պահեք։ Վախերը մի կողմ դնելով, անորոշությունները մի կողմ դնելով, սկսեք գործել, այլ ոչ թե վախենալ, նեգատիվ մտածել և այլը։ Հեռու պահեք ձեր կյանքից էներգետիկ վամպիրներին, ոչ մի էներգիա մի տվեք։ Շրջապատում, աշխատանքում զգույշ եղեք, հա, այնպիսի մարդկանցից, ովքեր կարող է ձեզ ճիշտ չհասկանան։ Զգույշ, ուշադրություն դարձրեք ձեր երազներին, տեսնում եք, նշաններին, որոնք ուղարկում է ձեզ տիեզերքը։ Եթե զգում եք, սիրելի հետ հարաբերություններում մի բան այն չէ, ուրեմն դա հենց այնպես չի։ Հետևեք ձեր երազներին, ձեր երազները բալանին են ձեզ տալիս, հետևեք թվանշաններին, որոնք կարող են ձեզ գալ տարբեր տեղերում, ինչ-որ բառեր, որոնք կարող են լինել ձեր հարցի պատասխանները ներքին ձայնի, ինչ հուշում է ձեր ներքին ձայնը, որպես խորհուրդ։ Հեռու մնացեք էներգետիկ վամպիրներից, ամեն մեկին ձեր գաղտնիքները մի պատմեք, ձեր սիրելիին մի ցույց տվեք, հա, երբեք չգիտեք, թե դիմացինը ձեր հաջողությունների, ձեր աշխատանքի, այն ինչ ցանկանում եք անել, մի պատմեք, բացեք ձեր պոտենցիալը ձեր մեջ, եթե ցանկանում եք լինել երջանիկ, հա, վախերը մի կողմ դրեք, ձեր պլանների մասին ոչ մեկին մի պատմեք և առաջ գնացեք։ Այսքանը։